Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Խաչատրյան, մենք այդ խնդիրը ուզեցել ենք լուծենք եկեղեցու խոնավության։ Եկեղեցին ասել է՝ գործ չունեք մեր վանական համալիրի հետ։ Թողեք մեր եկեղեցին խոնավ մնա։ Ուրեմն եկեք ամեն անգամ բերաններս բացել եք տալիս ու ամեն անգամ այդ խայտառակ բանա ի հայտ գալի։ Այնքան ամեն անգամ վատ դրության մեջ եք ուրեմն հայտնացնում այն մարդկանց, ում պաշտպանության առավոտից իրիկուն զբաղվում եք։ Ասում եմ, այո, խոնավ է, խոնավ է, ուզեցել ենք լուծենք, չենք կարեցել լուծենք, որովհետև եկեղեցին ասել է՝ իմ գույքն է։ Թողեք մնա խոնավ։ Սա մեկ։ Տերով է, բայց խոնավ։ Հա, սա մեկ։ Երկրորդ, կներեք, էլի։ Գիտեմ ինչ պատմում, լավ ասում։ Հաջորդը, հարկերը, այո, հարկ է, հարկերի հատվածն է։ Մյուսը, պարոն Հովհաննիսյանից ստացանք տեղեկանքը արագ, հերթով կարդամ, իմ ասե արդեն ես ասեցի։ 25 թվականի հուլիսի 22-ին, 23-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության եւ Վերակառուցման զարգացման միջազգային բանկի միջև Հայաստանի Հանրապետության եւ մարզային ենթակառուցված Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության եւ մարզային ենթակառուցվածքների ծրագիր վարկային համաձայնագրի համաձայն բանկը համաձայնում է վարկառուին տրամադրել վարկ հետեւյալ պայմաններով եւ դրույթներով։ Վարկի գումար 96,4 միլիոն, սա ասել էի։ Վարկի տոկոսադրույքի տեսակ լողացող, սա ասվել էր։ 31-10-25-ի դրությամբ 3,088 էր, այսօրվա դրությամբ 3,050։ Իջել էր մի քիչ էլ տոկոսադրույքը, վարկի տարեկան տոկոսադրույք 6-ամսյա Եվրոբոր գումարած լողացող սպրեդ, ուրեմն պարտավորության վճար տարեկան 0,25% դրույքաչափ հաշվարկվում է վարկի չմասանված գումարի նկատմամբ, հաշվարկվում է բանկի կողմից ծրագրի, դա կա, միանվագ կոմիսիոն վճարը, դա կա, վարկի սպասարկման գծով վճարումները կատարվում են կիսամյակային կտրվածքով, կա, վարկի ժամկետ 21 տարի, կա, արտոնյալը 9 տարի, վարկի մարումները կատարվում են հավասարաչափ կիսամյակային վճարումներով, ընդ որում առաջին մարումը 34 թվականի հունիսի 1-ին, վերջինը 45-ի դեկտեմբերի 1, վարկի սպասարկման մարման արժույթ եվրո, արժութային ռիսկը մեղմելու համար վարկառուն իրավունք ունի վարկի չօգտագործված կամ օգտագործված մնացորդի արժույթը փոխարկել բանկի կողմից հաստատված այլ հիմնական արժույթների, տոկոսադրույքի ռիսկը կառավարելու համար վարկառուն հնարավորություն ունի փոխել լողացող բազիսային տոկոսադրույքը դրան համարժեք ֆիքսված տոկոսադրույքի կամ հակառակը պահպանելով փոփոխական սպրեդը, վարկային միջոցների մասհանումների վերջնաժամկետը 31.08.30, դա ասեցի, այսպիսով վարկառուն պարտավորվում է վերոնշյալ պայմաններով դրույթներով սպասարկել եւ մարել վարկը։ Ես խնդրում շատ Ամեն ինչ կար 3.08-ից բացի։ Դե ես 3.05-ը ասեցի, որը, հա, որը իրականում մեր օգտին է այն իմաստով, որ հոկտեմբերին 3.05 էր, հիմա 3.08 էր, հիմա 3.05 է։ Այսինքն լողացել է դեպի ի նպաստ մեզ։ Շնորհակալություն, պարոն Պապյան, բավականին համապարփակ մենք քննարկեցինք այս համաձայնագիրը, հետևաբար հարգելի գործընկերներ, առաջարկում եմ քվեարկել, ովքեր են կողմ տվյալ համաձայնագիրը, տվյալ համաձայնագիրը հաստատելուն նախ, դեմ, ձեռնպահ, եւ նաեւ պետք է քվեարկենք, որպեսզի առաջիկա նիստերին ներգրավված լինի համաձայնագիրը, ովքեր են կողմ, որպեսզի այս համաձայնագիրը քննարկվի առաջիկա նիստերում։ Շնորհակալություն, ովքեր են դեմ, ձեռնպահ, կողմ եք, որ քննարկվի։ Դե չգիտեմ, պարոն Խաչատրյան, ես ձեր քվեարկություններից բան եմ հասկանում։ Շնորհակալություն։ Դե, խնդրում եմ քարտուղարության։ Կուսակցության որոշումներն են։ Ստիպված կատարում է։ Որը, այսինքն որ մտի հարկման հերթական կառոյ, Հա։ Մեր ասեմ շուտ բերեիք, որ ուզում եմ շուտ կառուցեմ, պետք է դեմ լինեի, որ մտնեն, հա։ Պարոն Խաչատրյան, դե հարցը հիմա չճշտե։ Մտածեցի, կարող է այսօր էլ եք ուզում լավ անել, պարոն Խաչատրյան։ Լավ, ես շնորհակալություն եմ հայտնում։